Արևմտյան Հայաստանի առջև կանգնած մարտահրավերների մասին ենք խոսում։ Դա մեր ընդհանուր հայրենիքի անկախ բաժանումից, արևմտյան, արևելյան կամ ծայրահեղ արևելյան, դա հիմա մարտահրավերն է, ադրբեջանական ագրեսիա, նաև որ օրերս տեղի ունեցավ, որը չի էլ դադարել բոլորովին, բոլոր ճակատներում, լինի դա քաղաքական, մշակույթային, պատմակերտարարության եւ այլն, այս ընթացքում նաեւ մի քանի այլ գիտաժողովներ տեղի ունեցան այդ հարցի շուրջ, նաեւ արտասահմանում, Ռուսաստանի Դաշնությունում, եւ ես կարծում եմ, որ դա լավ մեսեջ էր Բաքվի դիկտատորին, որ այդուամենայնիվ խաչքաշել հայոց պատմության, պատմամշակութային ժառանգության եւ հաղթանակը տոնելու, մեղմ ասած, նրա համար դեռ շուտ է։ Անշուշտ առաջին մարտահրավերը, որ կանգնած է ընդհանուր առմամբ հայոց աշխարհի առջև ներկայիս պահին, եւ այդուամենայնիվ կանգնած է արևմտյան Հայաստանի առջև, դա այն մարտահրավերն է, որ Ադրբեջանի անբռնազբոս դիկտատորը նետեց կրկին անգամ մեզ, այսինքն Արցախի գոյության չգոյության հարցը, Հայաստանի Հանրապետության տարածքների վրա ոտնձգությունները, անկեղծ հայտարարությունը, որ իրենք այլևս չեն արձագանքելու համաշխարհային հանրության կոչերին և կփորձեն բռնազավթել այն, ինչ որ ունեն, այսինքն այն, ինչ որ հավակնում են, և ինչի ականատես եղանք նաև զուգահեռաբար, մենք ականատես եղանք, որ Բաքվի դիկտատորը իր համար մի հատ մի ձող է դրել, ասում է արդեն իբրև թե ստեղծել են այդ օրերին, ոչ թե ստեղծել են, այլ վերականգնել են 92 թվականից ձեր գործող հասարակական կազմակերպությունը, որ կոչվում է Գյոկչա Զանգեզուրյան Հանրապետությունը, այսինքն մեր ներկայիս Հայաստանի առնվազն կեսից ավելի վրա հավակնող մի կազմակերպություն, որ դիկտատորը դա թույլ է տվել անել այդ օրերին, և ապա մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք պատրաստում խաղաղության դարաշրջանին, մենք տեսնում ենք, որ արյունարբու թուրքը չի փոխվել, և այո, դերևս չեն չորացել նրանց արյունու ձեռքերը արևմտյան Հայաստանի, նաև 20-րդ դարում արևելյան Հայաստանում գործած ցեղասպանությունից, և Բաքվում ադրբեջանահայության ցեղասպանությունից, և նոյից փորձում են դա անել արդեն իսկ Հայաստանից մնացած մի մասի վրա, և դրանով էլ ավելի կարևոր է դառնում ներկայիս գիտաժողովի արդիականությունը, և կարևոր է դառնում այդ գիտաժողովի անցկացումից նաև կոնկրետ քայլերը, առաջին հերթին ես կոչ կանեի, ինչպես նաև արևելահայության հատվածին, այդպես էլ բոլոր արևմտահայ տարբեր կազմակերպություններին և այլն, միասնականությանը, այդ օրհասական պահին մենք այդպեսի ճոխություն մեզ չեն կարող թույլ տալ, ինչպեսի հատվածականությունն է, և այս բարձր ամբիոնից ես կփորձեմ առաջին հերթին հենց այդ մեսեջը հասցնել, ոչ թե հույսով եմ, այլ համոզված եմ, որ իր լսարանը կգտնի, և համոզված եմ, որ իր հետևանքները կունենա, և կարծում եմ, որ եթե դա լինի, դա ակնհայտ կլինի բոլորի համար, և մեզ համար, և առաջին հերթին ինչու չէ մեր թշնամիների համար, և ես դրանով եմ կարևորում, որ այս օրհասական պահերին, ինչպես ասում են, անցկացում է այդպիսի գիտաժողովը, որ Թուրքիայի աչկերում են, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հիմա և Հունաստանին ասպարնում, և նաև նրան արտգործ նախարարը Չավուշօղլուն ասում է, որ մենք հայերս պետք է հաշտվենք իրենց կողմից թելադրված պայմաններին և ընդունենք ամեն ինչը, այ Էրմենիստան, բայց տենց չի լինելու, երբեք չի լինելու, որովհետև հայ ժողովուրդը այդպիսի հատկություն ունի, մենք հիշում ենք մենք իրավունքների համար, բայց ոչ միայն հիշում ենք, ինչ ենք պահանջում, հիշում ենք, չէ, ժամանակին կարգախոս կան, հիշում ենք և պահանջում ենք, ինչ ենք պահանջում, որ հիշեն, ոչ, արդարացի փոխատուցում ենք պահանջում, մեր հողերն ենք պահանջում, մեր իրավունքների վերականգնում ենք, սրով լինի, սերով լինի, բարով լինի, մենք միևնույն է մեր նպատակին կհասնենք, ժամանակավոր Թուրքիայի կողմից օկուպացիայի ներքո գտնվող տարածքները միևնույն է կազատագրվենք, նույնը Ադրբեջանի մասով, և ամենակարևոր ուղերձը, որ ես կարծում եմ, այստեղ պետք է հնչի, մենք չպետք է մոռանանք, չպետք է ներենք
այն ինչ որ տեղի է ունացել մեր հանդեպ եւ արի մտ յան Հայաստանում եւ անդր Կովկասում հարավային Կովկասում եւ մանավանդ հիմա նաեւ եւ օրակարգային հարցը մենք պետք է պաշտպանենք այն ինչ որ ունենք եւ դեր ավելին պատրաստ լինենք ընդլայնենք մեր սահմանները ինչպես են ասում ժամանակին սահմանները այդպեսի բան է որ կարծրացած չէ ոչ էլ մենք պետք է դրան վարժվենք ես դրա մեջ համոզված եմ ես դրան սրբորեն հավատում եմ ես կարողում եմ միայն մի բան այնին ինչ որ սրբորեն հավատում եմ եւ ես համոզված եմ որ մեր ժողովրդի մեծամասնությունը կցանկանա խաղաղություն բայց արժանապատիվ պայմաններով ոչ թե մեր պատմամշակութային ժառանգության խիղաթուլման ու պղծման պայմաններում եւ ոչ թե մեր ժողովրդին իր բնորանի ինչպես արևմտյան մասից ինչ որ արդեն ցավոք սրտի նշանակալի չափով տեղի է ունեցել վտարման այդպես էլ արևմտյան մասի մենք պետք է հենարան ընդունենք դե եւ դրա համար օրակարգ արևելյան Հայաստանի վրա մենք պետք է հենք ընդունենք այդ արևելյան Հայաստանը որպեսզի նաեւ արևմտյան Հայաստանի եւ արևմտահայության ոչ թե դա արևմտահայության գործն է ցեղասպանությունը ոչ թե ոչ էլ արցախահայությանն է գործը իրենց անկախության հարցը ար մեզնից յուրաքանչյուրի իմ ձեզ եւ մեզ բոլորիս միջազգային հանրության արձագանքը մեծամասամբ նաև կախված է մեր վարվելակերպի հետ արդյոք մենք ընդհանուր լեզու գտնում ենք նրանց հետ թե ուղակի նստած ենք թախտին ու սպասում ենք բախտին մեր ժամանակին արևմտյան Հայաստանի մի կարևոր մաս Կիլիկիայի պատմությունը դա ցուցաբերեց երբ որ Ֆրանսիան վերցրեց մանդատը ու դրանից հետո մի երկու հածանավով մի քանի հայ փախստականներին տեղահանեց մեզ ցույց տվեց նաև խոսում ենք, չէ, Ուիդրո Վիլսոնի վճարի մասին, սահմանների մասով, բայց երբ որ ԱՄՆ-ն հրաժարվեց մանդատ վերցնել Հայաստանի վրա, եւ ուրեմն մենք պետք է ընդամենը մեր ուժերին ապավինենք, ու խաղանք, ու խոսենք, ու պայմանավորվենք բոլոր խաղացողների համար հասկանալի լեզվով, փորձենք ընդհանուր եզրեր գտնենք, ոչ թե հակասություններ մեզ համար առանց դրան էլ բավականաչափ դժվար վիճակում մենք շատ հակասություններ ունենք ավելորդները մեզ համար անհրաժեշտ չեն փորձենք ընդհանուր լեզու գտնենք եւ եթե դա մեծ խաղ է ցավոք սրտի Թուրքիայի ու Ադրբեջանի համար դա ընդհանրը խաղ է մեզ համար հայրենազրկում եւ մեր ժողովրդի արյունը իսկ մեզ համար դա կյանքի ու մահվան հարց է մեր մեծ հայրենական պատերազմը Ես հավատում եմ, որ ճշմարտությունը մեր կողմից է, ու հաղթանակը անպայման մերը կլինի։ Ուղղակի ամեն մեկը իրեն տեղում պետք է զբաղվի իր գործով, եւ ոչ թե դիլիտանտներին հույսին մնանք, այլ իրոք հարցերի մասնագետներին, համատեղ ուժերով, արևմտյան, արևելյան Հայաստանը, ես հասկանում եմ դրա իմաստը, բայց մենք կարուցում ենք ու վերջնականում պետք է միացյալ Հայաստան կառուցենք։ Լինի ինձ համար Միացյալ Հայաստանի մայրաքաղաքը միշտ էլ Վանն էր, չնայած որ ես Բաքվի ծնունդ եմ։ Դա այդպես է։ Եվ այդպես էլ պետք է լինի, ոչ միայն մայրաքաղաքի, տեսեք ադրբեջանական ասույթը ասում են Իրիվան, սենց ու սենց ինչ քարտեզներ են տպում արդեն եւ այլն։ Իսկ մենք չենք ասում, որ օրինակի համար Բաքուն ունի իր անվանումը, որը հայտնի է եւ գիտության մեջ առաջին անգամ հիշատակողը դա Բագարանն է Բագավան նահանգում հիմա չեմ պնդի որ դա բնիկ հայկական նահանգն էր բայց հաստատ թուրքերի հայրենիքը չէր թուրքերի հայրենիքը այն ժամանակ Մանջուրիա է այն է որ Մոնղոլիայի արևելքից ընկած միջև հյուսիսային Կորեայի արևմուտքը այնտեղ է նրանց հայրենիքը մենք պետք է դրա մասին խոսենք ինքներս նախ իմանանք եւ հիշեցնենք բոլորին ես կարծում եմ եւ չեմ կասկածում դրա մեջ որ մենք առաջին հերթին պետք է պահպանենք ինչ որ ունենք եւ մենք դա կանենք այլ ճանապարհ չկա երբ որ գտնվում ես անդունդի եզրին երկու քայլ կա կարող ես քայլ անես առաջ ու հայտնվես անդունդի հատակին կարող ես կանգնես կամ մի քայլ ետ անես, բայց ոչ թե մռայլ անցյալը, այլ դեպի լուսապայծառ ապագան։ Ես դրան հավատում եմ եւ հավաստիացնում եմ ձեզ, որ դա այդպես կլինի։ Ես չեմ ասի, որ մեր թորները կտեսնեն դա, մեր ծորները ու կորները, ոչ, երբեք, մենք ենք տեսնելու դա։
որովհետև մենք ենք այդ ուղությամբ աշխատում։ Եվ դրա մեջ չեմ կասկածում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։